ծածունտես նվեցինց ինչ վիճակի է հասցրել, ոնց որ ճարթոն լինեմ, լավ նայի, որ նրան փոխանցես իմ վիճակը։ Դու կապակինվես ու դուրս գա ստեղից, բայց Էլենի ազատությունը վտանգված է։ Որտեղ է հիմա նա։ Հենտեղ, որտեղ որ չպետք է լիներ։ Մերի, մի կողմ դիր Էլենի հանդեպ ունեցած այդ ատելությունը։ Օբյեկտիվ եմ ես հարցում։ Էլենը չի ցանկացել քեզ վնասել, այդ դու ես նրան ստիպել, որ գնացել այդ քայլին։ Հիմա օգնի նրան դուրս գա այս ամենից։ Չեմ ուզում լսել, չեմ ուզում տեսնել, թե ինչպես ես խնդրում դրա համար։ Մերի, Մերի! Մերի, ինչ եղավ? Խոսում էինք, հանկարծ վատացավ։ Ինչ աստեղ կատարվի։ Դու ստեղ ինչ գործում ես։ Ինչ ես արել աղջկաս հետ։ Զզացիք, հանգիս թողեք, էլի։ Ինչ է արել աղջկաս։ Ինչի վիճակը վատացավ։ Չպիտի գայ, Մերին կոմպրոմիսի գնացող չի, հետնել հիմա դեռ շուտ է, պիտի մի քիչ սպասեի։ Հայտնվում ես թե չէ, աղջկաս կյանքը դժոխքի է վերածվում։ Մենք ընդամենը խոսում էինք։ Հերիքա դեմքը տերևա, արդեն վատ է, դրա համար խնդրում եմ ես հիվանդանոց էլ չմտնես, քանի դեռ աղջիկը ստեղ է։ Ինչի անում է զանգում որ։ Սոնային էլ չեմ կարող սպասել նրա զանգին, ես կզանգեմ։ Նա ավելի այ գնիկ, ամոթա, որ լուր ունեցավ, այդ գնիկը կզանգի ասեց, որ չի զանգի, ուրեմն լուր չունի։ Դուր հա հեռախոսը, չեմ կարող չզանգեմ։ Ալո, հա Անահիտ ջան, բարի օր։ Սոնա ջան, կներես, որ զանգել եմ, այն որ ասել էիր Ալբերտի հետ խոսես ու ինձ տեղյակ կպահես, ոնց որ չկարողացա նստել սպասել։ Ներողության կարիք չկա, դու կներես, որ ես չզանգեցի, պարզապես ես խոսեցի Ալբերտի հետ և պարզվեց, որ ոչ մի տարբերակ չկա, որ դու տեսնես աղջիկը։ Ես այդպես էլ մտածեցի։ Անահիտ ջան, բայց պետք չէ թևաթափ լինել։ Գորս գնաց խոսի Մերիի հետ, և աստված տա Գորին հաջողվի համոզել Մերին, որ բողոք չներկայացնի։ Այդ դեպքում կմնա, որ Էլենը խոսի։ Դե եթե Էլենը խոսի և փաստաբանն իմանա, թե ինչպես պաշտպանի, որպեսզի ապացուցի, որ Էլենը այդ ժամանակ ադեկվատ վիճակում չէր։ Սոնա ջան, էլ չգիտեմ ինչ մտածեմ, ինչ անեմ, ոնց օգնեմ երեխուս, գոնե Գորը մի բան անի։ Անահիտ ջան, լավ կլինի, միայն թե մի քիչ պիտի դիմանանք։ Սոնա ջան, շատ եմ խնդրում, Գորը որ գա, թող մի հատ զանգի, հա։ Առանց խնդրելու, Անահիտ ջան։ Ոնց եւ սպասում էի, երեխուս չեմ կարող տեսնել։ Ու ես ոնց եմ զզվում այս բոլոր համամարդկային օրենքներից։
Մերի իթափած ամեն արդյունքի համար պատասխան ես տալու։ Այս դրա խելար մերը կլինի։Հա, գնաց, ու ասեցի, որ էլ ստեղ չգաս, եթե չես, ում կեզ համար վատ լինի։ Պապ, մաման ուրը, մամային կան չի։ Մաման ստեղ չի, գնաց տուն, որ անհրաժեշտ բաներ բերի, ինչ ես արցնում։ Պապ, չեր եկել, որ իմանար ես ոնց եմ, եկել էր, որ իրա խղճուկի համար ընկներ ոտքերս։ Նա էր ստեղ չի երևա, մորացել նրա գովության մասին, կեզ շատ եմ խնդրում։ Ոնց եմ ատում ես դրանց։ Մերին նա անջող չի, իրա այդ պետք չի հույսեր կապել, մանում է կարողանան էլենին անմեղ սումեղ ճանաչեն, էտա հիմա մեր հույսը։ Եայլի դու, ես իմ ճամպին ես հերթապահամ, այսօր կիմանան կով ես։ Ինչ ես ուզում ինձանից, կարող են սիրուն երկտողնել էր քոնը, ասենք մերի պահապան հրեշտակն ես։ Ջորջիկին ուր թողեցիր։ Ջորջիկ արդեն շատ շուտվանից մեծ տղա է, ու կարեք չկա, ամեն վարկյան իրան հետևենք։ Սյուսկա, ու տենց էլ ինչ չասեցիր, ուր է իր։ Ոնց չասեցի, չասեցի ընկերուս հետ էի, կուրսեց սուս, թե ուրիշ բան ես մտածում, եթե հա, ներս մի գցի, արտահայտվի։ Դե եսի մտացում եմ ես դժվար ու խառապային կհամարձակվեր ինձ դավաճանեիր։ Անիմաստ խանդի տեսարաններ մի սարքի։ Մենք իրար հետ շատ հանգիստ խոսում ենք, ես քեզ հարցեր եմ տալիս, իսկ դու հանգիստ պատասխանելու փոխար եմ, չգիտես ինչի լարվում ես ու հարցակվում ես։ Տպավորությունը սխալ է։ Չէ, կնիկ, դու լարված ես,
ու դու ինձ հակառակը չհամոզես։ Հա, հիմա բոլորս էլ լարված ենք, թե դուք ասես, որ դու լարված չես։ Լավ, լավ, ցույց տանք, որ իրար հավատացինք։ Դու գնացել էիր կուրսեց ու դեթ հանդիպման, երբ որ տանը սենց խառը վիճակը, նորմալ է։ Իմ ու Հայկոյի պատմությունն ավարտված է։ Ստյոպը մեր վերջին հանդիպման մասին ոչինչ չի իմանա։ Պետք չի, որ ինքը ավելորդ տեղ հանդի տեսարաններ սարքի։ Երանասեցինք մի գնա։ Մտածեցի, որ Մերին փոխված կլինի, որ մեջը մարդն արտածած կլինի, բայց չէ, առաջվանից էլ վատն էր դարձել։ Ապել այդ մենակ կինոներում, որ մարդիկ գնում են աշխարհ հետ են գալիս, մարդկանց ուրիշ հայացքներով են նայում, մոտերը աշխարհ հայացքա փոխվում, բայց իրականում տենց բան չկա, Մերին քեզ վառ օրինակ։ Մերին կբողոքի, Էլենը ձայն չի հանի, և բոլորիս դատավճիռը պատրաստ է։ Ես թույլ չեմ տա, որ Էլենին մեղադրեն ու ազատազրկեն։ Մեկը լինի հարցնի, ինչ ես անում։ Ամեն ինչ, պապ, ես ամեն քայլի կգնամ, պետք լինի կփախցնեմ։ Հա, հետելու վերջ, մորդ ասաց մեր դատավճիռը այդ ժամանակ կկազմենք։ Աբոդյա, դակա չի հասկանում ինչ է խոսում, ոչ մի բան էլ չի անի։ Կանեմ կտեն Աստյոպ, եթե զգամ, որ ոչ մի բան չեմ կարող անեմ, կփախցնեմ Էլենին, կառնեմ ու կգնամ, ոչ մեկ մեզ չի գտնի։ Ռոմանտիկ հերոս, ծածիչի երկիր, մենք էստեղ ենք։ Անիմաս հայտարարություններ անելու փոխարեն ավելի լավ է Անահիտին զանգեիր, այդ կինը շատ անհանգիստ է, և էլ ավելի անհանգստացավ, երբ իմացավ, որ չի կարող տեսնել իր աղջկան։ Դրա համար չպետք է խոստումներ տայիր Սոն։ Գորջան, զանգի Անահիտին, ես ասացի, որ դու գնացիր Մերիի մոտ, այդ խեղճ կինը հիմա քո զանգին է երևի սպասում։ Զանգեմ, ինչ ասեմ, մամ, ո՞նց հանգստացնեմ։ Ասեմ տիկին Անահիտ, որ Մերին շատ վատ է տրամադրված, որ մենք կորած ենք։ Չէ, ուղղակի զանգի ու փորձի հանգստացնել։ Զանգելու փոխարեն կգնամ, ինչքան ժամանակա չեմ հանդիպել։ Տղես իրեն կորցրել եմ, խենթի նման այսօրեն կողմավարսում, փրփուրներից է կախվում, բայց արդյունքով ոչինչ չի ստանում։ Էլլան դեռ մեզ էր, մեղադրանքներ ուղում, իսկ աղջիկը գիտակցության գալուն պես սկսեց իր շուրջը թույն տարածել։ Գոր, արի իրար հետ գնանք էլի։ Չէ, Ստյոպ, երեխա չեմ, ապեր, չեմ կորի ճամփեքին։ Էլի բան կա, որի մասին ես չգիտեմ։ Էլ ինչ էր ուզում, որ լիներ,
Գոր, մերի մոտ հիվանդանոցում էլի ինչ-որ բան է եղե, որի մասին չես ուզում ինձ ասես, ու տեսքիցը տերևումը։ Հա եղել ապեր, ու ես առաջին դեպքը չի, պրոստ առաջի անգամ կարևորություն չտվեցի, մտածելով, որ ինչ-որ մեկն էս լակոտություն է անում, իսկ այսօր ապեր, հասկացա, որ ինչ-որ մեկը կոնկրետ ընկել է հետևիցս։ Սպասի լախպերս, վրա մի դու, ինվորմացյատ ենքան շատը տեղ չասավ։ Անցած անգան, որ գնացի մերի մոտ, հիվանդանոց, դուրս գալուց ապեր, պոչիս մի հատ մեկենա հայտնվեց, ու պես լարվեց հետևիցս։ Ոնց ախպեր, ով էր, ուզացի ինչ էր դրա։ Բանել հենց հետա ապեր, որ չգիտեմ, ով ինչ ա ուզում ինձանից, սկզբում մտացեցի, որ գլուխ սա ուզում ուտի, հետո չէ, հասկացա, որ խաղ անում հետս, աչք սա ուզում վախասնի, նույն էլ այսօր ապեր, հիվանդանոցից դուրս եկա, տուն էի գալիս, ճանապարհին մեկ է տեսնում ընկերս պոչիս է նստել, բայց այս անգամ ես իրան կորցրի։ Լավ, բայց էդ ով կարա լինի, ինչ պտի ուզենա քեզանից։ Չգիտեմ ապեր, որ հիվանդանոցից դուրս եկա, տեսնում մեքենայի ապակի վրա ինչ-որ թուղթ է դրած, վերցրեցի մեջն էլ երկտող էր գրած ապեր, որ մերի թափած ամեն արցունքների համար պատասխան ես տալու։ Սկզբում մտածեցի դրա գիժ մերն է, բայց հետո որ ճանապարհին նորից այդ մեքենային տեսա, հասկացա, որ այդ մեքենայի մեջ գտնվողի կողմից է ապեր էդի։ Երևի մերի հերն է վարձել, որ աչքի տերևան, էլով պտի լինի։ Ապեր չէ, մերի հերը կարգին մարդ է, խելքս չի կտրում, որ դա ինչ-որ անիմաստ խաղ խաղա, էնա ինչ-որ ասելու է ճակատիս ասում են մարդու գնիկ, հետո ինչի պտի մարդ վարձեն, որ մի հատ էլ ինձ վախացնի, էն էլ այն ժամանակ, երբ որ ես հայտնվում եմ մերի մոտ հիվանդանոցում։ Ապես չլինի մերին նոր սերակ, թե կմ նոր երկրպագու, որով որքո վրա շատ ջղայնացած է։ Արա ուր այ ախպեր, դրան ամենաշատը ես ուրախ կլինեմ, մերին թող մեկին գտնի, երջանիկ լինի ու մեզանից էլ հեռու մնա։ Ապեր, բայց պետք չէ սա հարցին մատների արանքով նայենք, արի ձյաձյաբոյին ասենք, որ մարդ դնի հետդ կամ Ջոնի հետ ֆրա։ Ստոպ, լավ չես ապեր, հորս ես մասին ոչ մի խոսք, ինձ ընդհանրապես չի հետաքրում ապեր, էդ ով ա, դրա ուզածն ինչ ա, իմ ուղեղը հիմա մենակ Էլենով ա սպաղված։ Ինչպես բոլոր մարդիկ, այնպես էլ ես ուզում եմ ինձ հայելու մեջ նայել, համար ինչի եմ ձեզ բացատրություն տալիս, ինձ հայելի ա պետք ու վերջ։ Այստեղ հայելի չկա։ Ինձ հայելի ա պետք։ Մի բղավեք, դուք դեռ վիճակում չեք, որ հենց հիմա ինձ հայելի տվեք։ Ասում եմ, ինձ հենց հիմա հայելի տվեք, ինձ հայելի ա պետք։ Ուզում եմ հանգստացեք։ Ինչ ա եղել ինձ, ինչի ա դեմքս կապած, ինչի էդ բոլորդ խուզապում ինձ հայելի տալու։ Ձեր հետ ու դեմքը այսպես թե այնպես կապած են, այնպես որ ոչինչ չեք կարող տեսնել։ Չեք ուզում երևի, որ ես տեսնեմ ինչի ա դեմքս սենց եղել։ Հանգստացեք, խնդրում եմ։ Բայց ես հայելին ուզում եմ ընդամենը ինձ նայելու համար, ես վիրակապս չեմ կանդի, խնդրում եմ ինձ հայելի տվեք։ Լավ, եթե միայն նայելու եք, ուրեմն կբերեմ, բայց խոստացեք, որ ձեզ հանգիստ եք վահելու։ Լավ, ուրեմն ես հիմա կգամ։ Բոլորը փոխում են խոսակցությունը, երբ դեմքից եմ հարցեր տալիս։ Առաջին օրով մամայի բաց թողումը բավական էր, որպեսզի կասկածեի, որ դեմքից հետ լուրջ խնդիր կա։ Նայր։ Բայց այսպես ինձ հարմար չի։ Դե ասա ինչպես է հարմար, ես այդպես կպահեմ, միայն թե արագացրու, որովհետև հիվանդներն ինձ սպասում են։
Նույն Մերինա, ոչինչ չի փոխվել։ Դե լավ, որ հանգստացաք։ Իսկ մի բան հարցնեմ էլի, ինչ է այսքան մեծ վիրակապը, եթե ընդամենը մի քանի քերծվածքը։ Դեմքը չկա, Մերի, եղեցիկ դեմքը չկա, դարձել այլանդակություն, զզվում եմ բոլորից, զզվում եմ ինձնից, ինչ եք ինձ փրկել, ես պիտի մեռնեի, ում եմ պետք, դարձել եմ այլանդակություն, օրոց! Հանգստացեք, դա լուծելի խնդիր է, ես հիմա բժշկի ծնողներից կկանչեմ, խնդրում եմ, հանգստացեք, դա, գնա, ես հիմա, ատում եմ բոլորին, ատում եմ ինձ այս օրը գցելու համար, ատում եմ է տապորինի ծնունդին ինձ այս օրը գցելու համար, ատում եմ! Ես այդպես էլ գիտեի, որ պետք չի է աղջկա հետ մեծ հույսեր կապել։ Թե կինան այդ, մին աղեք, Մերին ինչպես միշտ իրա ոճի մեջ է, սիրում է մարդկանց ծայրահեղության հասցնել ու դրանից հաջույք ստանալ։ Դա դրա տեղը ոքե բուժարան նայ աղբել, եթե դրան ժամանակին ընդեղ տեղավորած լնեին, այսքան բան չէր լինի։ Գորջան, իսկ չասեց Էլենի հետ ինչ ա խոսացել, ի՞նչ ա նրան ասել։ Հալա, բան ջան, սպասի հետևով տղեն, սուրճ խմի, հետո կհարցնես։ Բայց մորկուրը լավ հարց տվեց, գիտես Գորջ, չասեց Մերին Էլենին ինչ ա ասել, որ այդ թունից հանել ա։ Ապել, Մերին այսօր քիչ էր մնում ինձ էլ հունից աներ, ու ստիպեր մորանալ, որ ինքն էդ վիճակում ա։ Այդ իրա մոտ շատ լավ ա ստացվում։ Նենց որ առանձնապես իրան եսի մինչեր պետ չեմ, որ պայիտակ մարդուն հասցնի խելագարության։ Ինչ ա լինելու երեխուս հետ։ Երեխես չի կարող ինչ-որ խելագարի պատճառով հայտնվի բերդում, դա հնարավոր բան չի։ Իրոք, որ հնարավոր բան չի տիկին Անահիտ, բայց մի բանում վստահ ենք, ես իրան հանելու եմ այդ դրությունից ու ինքն ազատության մեջ ա լինելու։ Գորջան, չի գիտեմ անոն ոնց, բայց ես քեզ լրիվ վստահում եմ։ Պապա զանգիր Գորին, թող գա։ Մերի, համդարդվիր, թող ես մարդիկ իրենց գործն անեն։ Ինչ անեն, դեմքիս այլանդակություն ու ծածկեմ, պետք չի, ես սենց էլ կմնամ։ Դու դրա համար չպետք անհանգստանաս, խնդիր չի, պլաստիկ վիրահատությունների միջոցով կազատվես դրանցից։ Պապա, ասում եմ զանգի Գորին։ Ինչի՞ տա պետք, ի՞նչ ես ուզում նրանից։ Զանգիր կանչիր, ես նրան պետք ա տեսնեմ։ Բայց ինչի, դեռ մի քանի ժամ առաջ էստեղ էր, տեսանք ինչ եղար։ Պապա, եթե դու մի քանի րոպեից չզանգես, ես իմ կյանքին վերջ կտամ ու այդ ժամանակ արդեն ոչ մի պլաստիկ վիրահատությունը չի փրկի ինձ։ Միայն կարողանա երեխուս տեսնել, խոսել հետը։ Այանո, դե հազար անգամ ասեցին, էլի չի կարելի։ Հետո չեմ կարծում, որ այդ հանդիպումից հետո ձեզ լավ զգալ, տիկին անենք։ Գորջան, դու ինձ չես հասկանում։ Այ մորքուր, լավ էլ հասկանում եք, եթե այդ ամեն ինչը օրենքին դեմ ա, մենք ի՞նչ կարանք անենք։ Մոր համար չի կարող օրենք գոյություն ունենալ, մի օրենք, որը արգելի մորը տեսնել զավակին, իմ օրենքը այս այ ա, սա։ Անու, լավ էլի, ժորի, դու էլ քիչ խոսա էլի, չես տենում ես կնգասիրտը լիքնը, մի բան չասած կռի բանը։ Ալո, հա, իմացա, ուզում ա տենա ինձ, լավ, հեսա գալիս եմ։ Գորջան, կարող է Էլենիցս լուր կա։ Չէ, Մերի հայրներ ասեց, որ Մերին ուզում այն տենը։ Յա, ինչի՞։ Դե երևի խիղճն ա արթնացել մեջը։ Դե կգնամ, կիմանամ, ինչի։ Գորջան, եթե մի կարևոր բան լինի, շատ եմ խնդրում զանգի, ես էլ չգիտեմ որտեղից, ումից օգնության սպասեմ։
Դուք մնաք այսքան մյուս վեկտիկին անայդ։ Ես գնամ Մերին տեսնեմ ինչ ասում, որ խելքը գլխին բանացի, կզանգեմ։ Հաջողություն։ Հաջող գործ։ Տես։ Գյարի, նորից սպասի։ Ալբերտ Սերոպիչ, իրենք իրենց համաձայնությունը տվել են, որ գորը գա աղջկա մոտ։ Կարծում եմ, որ այդպես վիճակը կբարելավի։ Ասում ես սկսել է խոսել։ Այո, մեկ ու մեջ ինչ-որ բաներ ասում, բայց հիմնականում գորի անունն է տալիս։ Ա, երևի հենց էդ էլ սերա կոչվում։ Ես հիմա այստեղ եմ, կսպասեմ մինչև գորը գա։ Ես հենց հիմա կկապվեմ գորի հետ, կասեմ թող գա այդտեղ, քանի հարցնասուն չի փոշմանել ու լռել։ Լավ։ Սոն, Սոնա։ Հարբերտ, ինչ ես բխավում։ Գորի հարցնասուն սկսել է խոսել։ Հա, և ինչ է ասել, պատմել է ճշմարտությունը։ Դու լրիվ ուրիշ կողմ գնացիր։ Հիստերիայի մեջ անկել ու անընդհատ գորի անունն է տալիս, ասում եմ ուզում եմ տեսնել նրան, ելնելով իր վիճակից թույլ են տվել, որ գոր գնա իր մոտ։ Դու արդեն զանգեցիր գորին։ Որտեղից նրա փորձում եմ զանգել։ Երեխա շատ ուրախանա։ Ինչից? Ու իրեն տեսնելու ցանկություն հայտնել, թե որ առհասարակ խոսել է։ Ալբերտ, ինչի՞ եմ ես քո ամեն խոսքում սարկազմ տեսնում։ Որովհետև դու ես ուզում տեսնել։ Ես ինչ անում եմ, դու միևնույնա դժգո ես, միևնույնա բողոքում ես։ Է, էլ ինչ ես տխուր, քո ուզածնել էդ չէր, ասում էիր սիրուն տղեն ամուսնանում ա, հարսանիքին չէիր ուզում գնայր, հենա քո ուզածով եղավ, չամուսնացան։ Լենա, էդ չէր իմ ուզածը, չեմ թաքցնում, ես գորին հիմա էլ եմ շատ սիրում, բայց հասկանում եմ, որ ինքը ինձ չի սիրում, ես դրանում համոզվեցի։ Ինքը Էլենին ա սիրում ու տանջվում ա, որ հիմա ինքը բանտում ա, իսկ ես չեմ ուզում, որ ինքը տանջվի։ Այս սեր եմ ասել, հա։ Ես Էլենին նախանձում էի, ինքը վատը չի ու ես չէի ուզենա, որ իրա հետ նման բան լիներ։ Քոնը մենակ լեզուդ ասոր, քո սրտում բան չկա, ասել եմ ու միշտ էլ կասեմ։ Կուզեի այդ հարսանիք հեղած լիներ, ես ու պապիս էլ վաղուց վերադարձած լինեին գյուղ։ Չէի մտածում, որ երբևէ սենց բան կասեմ, բայց ես մեր գյուղը շատ եմ կարոտել։ Այս քաղաքում լավ բան չկա, զզվում եմ այս քաղաքից։ Հա, բայց մոռացա ինչի համար էի զանգել, հեռախոսը առանց ասելու անջատելու այնքան նվնվացիր, ձեզ էլի հարցնող կար։ Մեզ? Մեզով պետք է հարցներ, մենք գյուղում հարազատներ չունենք, չնայած նենց եմ ասում, ոնց որ քաղաքում ունենք։ Հա, քաղաքում ունեք, հիշում ես անցած անգամ, որ քաղաքում էիք, ձեզ մի հատ ճոճկա էր հարցնում, այ հենց այդ նույն կինն էր։ Հա, ոնց չեմ հիշում։ Էդ ա էլի, եկել էր։ Ինչ էր ասում։ Ձեզ էր հարցնում, ես էլ ասեցի դե քաղաքում եք ու չգիտեմ երբ կգաք։ Լենա չասեց ով ա, անուն բան չտվեց, չասեց մեր ինչն ա, մեզնից ինչ ա ուզում։ Դե ասեցի անունը տասա, անունը չասեց, անգամ ասեցի ինչ-որ տվյալ տվեք կամ ինչ-որ հասցե, որ անպայման ձեզ կփոխանցեմ, իրա հետ կկապվեք, էլի չհամաձայնվեց, շատ տարօրինակ կին ա։ Ով կարար լինի, հա։ Պապիին կասեմ կվերադառնան գյուղ, ինձ էլ արդեն հետաքրքրում, թե այդ կինն ով ա։ Էս թեր, քաղաքի հարուստոտ դեմք ա երևում։ Եթե ոչինչ չունեիր ասելու, ինչի էր ինձ կանչում։ Ո՞վ ասում չունեի։ Դե ասա, լսում եմ։ Գիտես ես ինչ եմ։ Մերի չեմ հասկանում, ինչ ես ուզում։ Սպի ա գոր, անջորնի ու ալանդակ սպի է, որ ես համարում եմ քո հարսնացուի ստորագրությունը։ Դրանում այլանդակ տեսքը տվելուց։ Մերի ցավում եմ, որ դեմքը վնասվել է, բայց արի միշտ տիպի ինձ, որ հիշացնեմ, թե դու մեղավորության բայրել։
Միայն ու միայն քո անբարոյականի։ Ինքն է իմ դեմքը այս վիճակի հասցրել ու չհամարձակվեց հերքել, որովհետև ես կանեմ լրիվ հակառակը ու անջնջելի դրոշը կդնեմ նրա կենսագրության վրա։ Իսկ ինձ թվում էր Լուհանում նրա պատրաստես ամեն ինչին։ Քեզ ճիշտ է տարածել, ես էլի պատրաստ եմ անունների ամեն ինչի։ Ինչ ես ուզում նրա համար։ Ազատություն։ Ուզում ես, որ չբողոքեմ, հա՞։ Ես կանեմ դա։ Միայն թե դու պիտի խնդրես։ Խնդրում եմ, ներիր։ Ոչ այսպես գոր։ Նման աննշան ձևով չէ։ Իսկ ո՞նց ես ուզում։ Ո՞նց ես ուզում նշանավորեմ խնդրելու զբաղը։ Ծնկի գալով։ Հա գոր, ծնկի արի, ծնկի արի իմ առաջ ու խնդրի։ Թե քո անբարոյական այդքան չկա, դու քո ինքնասիրությունը նրա ազատությունից վեր ես դասում։ Մեղա քեզ դեր, ինչ գինա, ինչ ա ուզում մեզանից։ Պապի հաստատ չգիտես, ով կարա լինի այդ կինը։ Այ մունդրիկ, ասի չէ, էլի չէ։ Պապի, բայց ինչ ես բարկանում։ Բարկանում եմ, որովհետև այդ նույն հարցը հարյուրական տալիս ես։ Ասում եմ, այդ կնոջ չեմ ճանաչում։ Նույնիսկ մտածում եմ, որ այդ կինը մեզ հետ կապ չունի։ Կարող է ուրիշի հետ ա շփոթել մեզ։ Երկու անգամ, պապի, չէ։ Ինքը համ էլ ճիշտ մեր տվյալները ասել ա Լենային, բայց իրա տվյալները չի ուզեցել տա, որ մեզ փոխանցին։ Այ, տեսնում ես, ստեղ ուրեմն մի սխալնուկ կա։ Ես վաղը կգնամ գյուղ, այդ կնոջ կտեսնեմ, կպարզեմ, թե ինչ ինչոց է։ Հա, հենց առավոտ վաղ դուրս կգանք։ Դու չէ, մենակ ես։ Չէ, պապի, երկուսով ենք գնալու, ես առանձնել ուզում էի վերադառնալ գյուղ։ Մունդրիջը, այս պահին, այս մարդկանց մենակ թողնել ու գնալը մեր կողմից անշնորհություն կլինի։ Իրանք իմանան, մենք իրանցից փախչում ենք։ Դու կմնաս, ես կգնամ, այդ կնոջ կտեսնեմ, համել իմ տնտեսությանը տիրություն կարեմ։ Հը, ինչ կասես։ Դե չեմ ուզում մնամ ստեղ։ Բալա ջան, բայց որ երկուսով գնանք, դա սիրուն չի լինի։ Ես կգնամ, դու էլ կմնաս մի քանի օր, հետո կասես, պապի մենակ չեմ ուզում թողնել, ու հետո կկասմոնս։ Դե որ ասում ես, այդպես կանենք, բայց իմացի, որ քո մենակ գնալի իմ սրտով չի։ Դե Մունդրիկ ջան, այս կյանքում շատ քիչ բան ա մեր սրտով լինում։ Ես գիտեմ ոնց օգնել Էլենին։ Ոնց։ Ես որպես հոգեբան կգնամ նրա մոտ։ Թողեցին, դու էլ գնացիր։ Հա, բայց ես ասում եմ որպես հոգեբան, նոյ։ Էլենը գտնվում ա դատա հոգեբուժական կլինիկայում, այնտեղ հաստատ հոգեբանի կարիք չունեն ու հաստատ Էլենի հետ խոսելու համար դրսից հոգեբան չեմ բերի։ Դու գիտես, ես ուղղակի հոգեբան չեմ։ Ես մարդ եմ, ով իսկապես կարող է օգնել։ Ես կասեմ նրանց, որ ես գիտեմ ինչպես օգնել Էլենին։ Ասա, ես էլ իմանամ, ոնց ա պետք օգնել Էլենին։ Դե ինչպես, կխոսեմ հետը,
Կհամոզեմ, որ մերի ասացները սուտ էին, որ դրանց մեջ ճշմարտության հատիկ անգամ չկա։ Էլենն էլ քեզ հավատաց։ Հա։ Ինչ։ Ինչի պիտի չհավատա։ Ապարի կլինի ոչ մի բան միարը, այդպես ավելի ճիշտ է։ Ինչի դու ինձ չես վստահում, Նոյ։ Ինչի։ Եթե դու ինձ չես վստահում, ուրիշները ինձ ոնց հավատան։ Ես քո փոխարեն լինեի, կվախենայի Էլենի հետ հանդիպումից։ Էլեն հիմա այն վիճակում է գտնվում, որ խոսակցության ընթացքում կարող է պայթել, պորտկալ, ուղարկել քեզ կներես իհարկե մեղմ ասած շատ հեռու։ Հա, հնարավոր է հենց առաջին ռեակցիան այդպես էլ լինի, բայց ես կխոսեմ հետը, հետո ամեն ինչ կփոխվի, Նոյ։ Պապ, նորից եմ ասում, քեզ թույլ չեն տա խոսել Էլենի հետ, եթե նույնիսկ թույլ տան, այդ ձեր խոսակցությունը հաստատ պրաբալա ունենալու։ Լա, քո ասածն է։ Գիտես քո խնդիրը ինչ ունն է։ Դու երբևիցե ոչ ոքի չես լսում, նույնիսկ ինձ։ Ասենք հիմա եկել ես, քո մտադրությունների մասին ես պատմում, խորհուրդ ես հարցնում, բայց միևնույն է, դու անելու ես այնպես, ինչպես դու ես ճիշտ գտնում, ու միշտ այդպես եղել։ Արշատ, դե խնդրի, խնդրի, որ Մերին ձեզ ազատություն շնորհի, որ Մերին խղճա ձեզ, խնդրի։ Կպատասխանես, թե ես հիշարժան ու նշանավոր պահը չպչացնենք։